Մարտի 18-ին ներքին գործերի նախարար Փինե Սարգսյանը ընդունել է Եվրոպական միության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարթա Կոսի գլխավորած պատվիրակությանը։ Ներքին գործերի նախարարը բարձր է գնահատել Հայաստան-Եվրամիություն զարգացող հարաբերությունները, ընդգծելով, որ սա այս ամսվա ընթացքում արդեն երկրորդ ԵՄ հանձնակատարի այցն է Հայաստան, ինչը վկայում է ակտիվ եւ արդյունավետ համագործակցության մասին։ Անդրադառնալով ԵՄ վիզաների ազատականացման գործընթացին, նախարար Սարգսյանը նշել է, որ Հայաստանը մայիսին կստանա առաջընթացի գնահատման վերջնական զեկույցը եւ վստահություն հայտնել, որ երկուստը կարձանագրվեն գոհացուցիչ արդյունքներ։ Որպես հայկական կողմի գլխավոր բանակցող, նախարար Սարգսյանը ներկայացրել է երկխոսության մեկնարկից ի վեր գրանցված շոշափելի արդյունքները եւ վերահաստատել, որ Հայաստանը լիովին հանձնառու է իրականացնել գործողությունների ծրագիրը բարձր որակով եւ ամբողջ ծավալով։ Նախարարն առանձնահատուկ կարևորել է միգրացիա եւ սահմանների համալիր կառավարման, փաստաթղթերի անվտանգության ապահովման ուղղությամբ իրականացվող շարունակական աշխատանքները։ Ընդգծվել է Հայաստանի կողմից Եվրոպոլում կապի սպայի նշանակման կարևորությունը իրավապահ ոլորտի համագործակցության համատեքստում։ Մարթա Կոսը գերազանց է գնահատել ներքին գործերի նախարարության եւ անձամբ նախարար Սարգսյանի գործունեությունը ԵՄ Հայաստան վիզաների ազատականացման գործընթացում։ Նա նշել է, որ Հայաստանը վստահելի գործընկեր է Եվրամիության համար, ընդգծելով, որ ներկայումս այն միակ երկիրն է, որի հետ ԵՄ-ն այս ուղղությամբ ակտիվ երկխոսություն է վարում։ Անդրադարձ է կատարվել նաեւ միջազգային հանրապետական ինստիտուտի նախաձեռնությամբ իրականացված հետազոտությանը, ըստ որի ներքին գործերի նախարարության ոստիկանության նկատմամբ հանրային վստահության մակարդակը զգալիորեն աճել է։ Հանդիպանը քննարկվել են նաեւ անվտանգության, հիբրիդային սպառնալիքներին դիմակայելու եւ կիբերհարձակումների դեմ պայքարին առնչվող հարցեր։